Ներես, պատրաստելու ենք սերուցքային կրեմ, որի համար օգտագործելու եմ սերուցք, շաքարի փոշի, դոնդողանյութ, ժելատին և ջուր, բայց մինչև սերուցքն ու շաքարի փոշին օգտագործելը, սկզբի համար պետք է ուրցնենք ժելատինը։ Լցնում ենք մի գդալ ժելատին և 5 գդալ նույն գդալով ջուր։ Ինչու լցրեցի տափակամանում, որ ժելատինը կարողանա մի լավ ուրճի և հասունանա։ Հիմա սպասենք, մինչև ժելատինը ուրճի և սկսենք կրեմի պատրաստումը։ Ժելատինս արդեն բավականին ուռելա, հիմա պետք է պատրաստեմ սերուցքային խմոր, դրա համար սերուցքը հարելու եմ շաքարի փոշու հետ, իսկ ժելատինն էլ էսպես պինդ հնարավոր չի հարել, պիտի տաքացնեմ։ Հիմա ափսեի մեջ լցրել եմ շաքարի փոշին, վրան ավելացնելու եմ սերուցքը, հարեմ մինչև խտանա, և երբ որ խտանա արդեն հարած մասան, քիչ-քիչ ավելացնելու եմ ժելատինը։ Մի քանի րոպե հարելուց հետո զանգվածս արդեն խտացավ, հիմա ժամանակն է, որպիսի լցնենք ժելատինը, բայց ժելատինը լցնելու ենք քիչ-քիչ, քանի որ գտնվում է տաք վիճակում և բնական է, որ միանգամից չի կարելի լցնել, կրեմը կփչանա, լցնելու ենք խառնենք, մինչև որ պատրաստ լինի։ Ժելատինը հատավ, հարեցի վերջացրի, ստացա այսպիսի խտության կրեմ, սերուցքային կրեմ, հիմա զարդարենք քրիզանթե։ Հիմա այսպիսի նասատկայով հավաքեմ քրիզանթե իմ պատրաստի կրեմով, որպիսի տեսնեք, թե ինքը ինչքան որակյալ և լավ կրեմ աստացվում։ Ինչ էլ անենք, ժամով էլ ափսեն շրջած պահենք, ինքը երբեք չի ինգնի, չի թափվի, չի պսորվի, իր տեսքը գեղեցիկ ձևով կպահի։ Հիմա հավաքեմ։ Շատ մեծ չեմ հավաքի, այսքանն է բավական է։ Հիմա տեսեք, հավաքեցի գեղեցիկ քրիզանթեմ, շրջեմ, ժամով էլ պահեմ, երբեք չի ինգնի, չի թափվի։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, մինչ նոր հանդիպում։